Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր հորիզոնի տաղավարում ներկա ենք ես Նունե Սերոփյանը և իմ քույրը Լիլիա Սերոփյանը։ Ճիշտն ասած, մենք այսօր շատ հետաքրքիր հարցազրույց պետք է ունենայինք շատ հետաքրքիր մի անձնավորության հետ, ազգային գաղափարներով լի անձնավորության հետ, ցավոք սրտի մի կես ժամ, մեկ ժամ առաջ պարզվեց, որ չի կարողանալու հասցնել շատ հարգելի պատճառներով, բայց մենք չուզեցինք այս եթերը այնպես գնա եւ որոշեցինք ես ու Լիլիան զրուցել հատկապես որ մեզ թե ճանաչողները, թե շատ ճանաչողներ հարցնում են, թե մենք ինչու ենք աջակցում հենց հատկապես ազգային ժողովրդական բևեռին ճանաչողներ շատերը, որ մեր ընկերներն են եւ այլն, իրենք արդեն վերլուծելով, տեսնելով ինչ է կատարում այսօր, ինչ է իրական իրավիճակը, այսօր իրենք էլ են աջակցում, բայց շատ ճանաչողներ մեզ հարցեր են տալիս, որ մենք ուզենք հենց այսօր պատասխանել այդ հարցերին, թե ինչու հատկապես ազգային ժողովրդական բևեռին ենք մենք աջակցում եւ ես կուզեմ, որ հենց Լիլիան պատասխանի, սկսի այդ հարցին, ես հետո կմիանամ։ Սիրով կպատասխանեմ, նախ իհարկե ուզում եմ ասել, առաջինը կիսել իմ փաստացի նախադրյալներ, ինչի հիման վրա եմ ես այսօր աջակցում ազգային ժողովրդավարական բևեռին։ Նախ երբ 30 տարի հետ հայաց գցելով մեր 4 նախկին եւ ներկա ղեկավարների իրենց ոչ հայամետ, ոչ պետական շինարարական ծրագրերով լի իշխանական ժամանակաշրջանները ես հասկացա, որ առավել եւս այսօր, որ մեր երկիրը գնում է դեպի կործանում, նրանցից ոչ մեկ չի կարողացել ստեղծել այն հիմնաքարերը հերթով դնելով, որ մենք այսօր ապրենք եւ երջանիկ լինենք մեր հայրենիքում, զգայինք վստահ, պաշտպանված մեր իշխանության կողմից եւ ստեղծենք հզոր հայրենիք։ Եթե անձնական գնանք, սկսեմ Լևոն Տեր-Պետրոսյանից, ասենք դժվարագույն sense մեծ զոհերով եւ հրոսական մարտերով մենք կարողացանք հաղթանակ տանել, բայց չունենալով ճիշտ ղեկավար, նա մեր հաղթանակը չկարողացավ միջազգային որևիցե շրջանակներում ներկայացնել եւ որպես պահանջատեր մեր հողերի իրավունքները պաշտպանել եւ մենք հաղթողից վերածվեցինք օկուպանտների եւ իր ժամանակաշրջանում սկսվեց բոլոր պետական գործարանների թալանը, իր ժամանակ սկսվեց օլիգարխների նոր կերպարների ձևավորումը։ Հետո եկանք Ռոբերտ Քոչարյան, հոկտեմբերի 27-ի դեպքերից հետո նա ամրապնդեց իր իշխանությունը հետ միասին։ Ամրապնդեց իր իշխանությունը եւ սկսվեց տնտեսական ու քաղաքական ոտնձգությունները մեր հայրենիքի նկատմամբ, բոլոր պետական, ստրատեգիկ, տնտեսական կարևոր կենտրոնները, գործարանները բարդ գուրքի դիմաց նվիրվեց Ռուսաստանին եւ մենք արդեն դարձանք ռուսական ստրուկ, որտեղ ոչ մի իրավունքներ չունեցանք մեր իսկ ազգային պետական կարևոր կառույցների վրա։ Հետո եկավ Սերժ Սարգսյան, սկսվեց մաֆիայի մի նոր շրջան, բայց այդ ամբողջ ժամանակաշրջանում գնում էր թալան, կողոպուտ, ոչ մեկ չէր մտածում ժողովրդի բարեկեցության մասին, մեր հայրենիքի հզորացման մասին, բանակի մասին, եւ իհարկե ամբողջ ժողովուրդը հիասթափված եւ բորբոքված եւ փորձելով դեռ ձգտում էր դեպի գեղեցիկ լավ ապագան, հավատալով Նիկոլ Փաշինյանի սուտ խոստումներին, վերջապես հրաժարվելով նախկինների ստեղծած այդ օլիգարխային ու թալան կոռուպցված պետությունից, փորձեցին ստեղծել ազատ պետություն, ազատ հայրենիք, որ բոլորիս համար երջանիկ ապագա ստեղծվի մեր երեխաների համար, բայց իրականության մեջ ստացվեց հակառակը, շատ ավելի ծանր հետևանքներ ունեցանք եւ հիմա դեռ կանգնած ենք մեծ վտանգի առաջ։ Դրա համար այսօր եւ ներկայումս տեսնելով 25-30 տարբեր տեսակի կուսակցություններ, որ ոչինչ ասելիք չունեն, ոչ մի ծրագիր չունեն եւ բոլորը
տարբեր այդ մարդկանց կողմից տարբեր նախկին կուսակցությունների կողմից ստեղծված կուսակցություններ են, որ նպատակաուղղված երկիրը պառակտելու, ժողովրդին կիսելու տարբեր մտածելակերպի տարբեր գաղափարների մեջ եւ ներկայումս տեսնելով ինչ է կատարվում այժմ բոլոր երեք նախկին ապազգային ղեկավարները ազգային ժողովում են կներեք այսօր փաստորեն ստեղծել են ոչ հայկական պետություն Հայաստանի մեջ եւ փորձում են մատուցել մեզ ռուս-թուրքական ադրբեջանական ծրագրավորված մեզ համար կործանիչ եւ իհարկե երկիրը գնում է դեպի անկում եւ այս մթության մեջ միակ լույսը որ ես տեսա այս տարիների մեջ ինչքան որ հետեւել եմ բայց վերջերս շատ ավելի գիտակցորեն եւ իմ սրտին հարազատ միայն ազգային ժողովրդական բևեռների բոլոր անդամներով նրանք կուսակցություն չեն նրանք միացել են մեկ գաղափարի շուրջ ազգային հզոր Հայաստան ունենալու վերջապես կայուն պետականություն ունենալու գաղափարի շուրջ որ ոչ միայն ներկա եւ նրանք ապահովում են դա մեր ապագա սերունդների համար որ դա մեզ ավելի շատ պիտի անհանգստացնի Շատ լավ Լիլիա իդեպ նշեմ որ ես ինքս շատ ավելի շուտ եմ սկսել աջակցել ազգային ժողովրդական բևեռին այն ժամանակ եւ դեռ Սասնա ծռեր էին եւ Սասնա ծռերի ապստամբությունը երբ որ տեղի ունեցավ եւ ինչպես Լիլիան նշեց բոլոր նախկին ապազգայինների այդ ռեժիմից կարծես ազատվելու փորձեր որ հույս ունեին Գերանի հաջողվեր ցավոք սրտի չհաջողվեց եւ այդ առիթից օգտվեց իհարկե Նիկոլը եւ ինքը արեց այսպես կոչված հեղափոխությունը որ մենք տեսանք որ ընդհանրեն իշխանափոխություն էր եւ ոչ հեղափոխություն Ես դեռ այդ ժամանակվանից ուշադիր հետևում էի Սասնա ծռերի անդամներին հանձինս Ժիրայր Սեֆիլյանին եւ Ժիրայր Սեֆիլյան կերպարը ինձ համար նաեւ հերոսի կերպար է որը ժամանակին կմտնի մեր պատմության եթե մենք իհարկե մենք պետությունը մնա պատմության դասագրքերի մեջ, ինչպես ասենք Նժդեհը Մոնթեն եւ ես ինչու եմ Ժիրայրին հիմա ուզում Նժդեի հետ համեմատել, որովհետեւ այն ինչ որ Ժիրայր Սեֆիլյանը արել է, այսինքն Լիբանանից երիտասարդ տարիքում նա եկել է փոխադրվել է հայրենիք, մասնակցել է առաջի պատերազմին, Արցախյան պատերազմին իր նվիրվածությունը, իր հոգեբանությունը, իր մոտեցումը առհասարակ ազգային ծրագրերին շատ ինձ հիշեցնում է նաև Նժդեի ծրագրերին։ Եվ եթե հիշենք Գարեգին Նժդեհը հենց 100 տարի առաջ նույնպես նման վիճակի մեջ էր լինում։ Ցավոք սրտի պատմությունը 100 տարի հետո նորից կրկնվում է եւ մենք նորից նույն սխալներն ենք ցույց տալի։ Այն ժամանակ Գարեգին Նժդեին հետապնդում էին եւ Կարմիր բանակը, բոլշևիկները եւ ներքին տականք հայերը, կոմունիստ հայերը եւ ժողովրդի ինչ որ մի հատված, ինչպես հիմա է, Նժդեին կարծես ուզում են քարկոծել, բայց ինքը կարողացավ այդ ժամանակներում դժվար պայմաններում փրկել Զանգեզուրը, բայց այսօր մենք 21-րդ դարում ենք այսօր չեն կարող Ժիրայրը եւ ամբողջ ազգային ժողովրդական բևեռի անդամները վերցնել զենքը եւ գնալ Սյունիքը Զանգեզուրը փրկելու համար այսօր քաղաքականությունը տարբեր է բայց պատմությունը նույնն է այսինքն եթե բերենք զուգահեռներ տանենք կտեսնենք որ համարյա ոչինչ չի փոխվել նույնը անում են ազգային ժողովրդական բևեռի գլխին ինչ որ 100 տարի առաջ արել են Նժդեհի եւ իր համախոհների գլխին այսինքն իրենք պաշտպանվում են այսօր ռուսական ԿԳԲ-ից ներքի հայ տականքից եւ մի
ժողովրդի մի ստվար խմբից, որոնք պրոպագանդայի զոհ գնալով, սև PR-ի զոհ գնալով փորձում են ցեղ շպրտել առանց նույնիսկ նեղություն իրենց տալու, կարդալու, մի քիչ պատմություն ուսումնասիրելու կամ այս մարկանց գործունեություն ուսումնասիրելու, որ տարիներ բոլորը կլինի Վարուժան Ավետիսյան, կլինի Ժիրայր Արա Պապյանը, բոլորը, այո, Հայկ բոլորը իրենք արդեն ապացուցել են, որ իրենք ազգային գաղափարի հետևից են, ոչ մի բանի, իրանք երբեք իշխանություն չեն ունեցել։ Ես Եվ չեն էլ ձգտում իշխանության, որտեղ նրանց ծրագրերի առաջի ծրագրերից մեկը, որ ստեղծել ժամանակավոր իշխանություն, կառավարություն, որ կարողանան մաքրել այս կեղտը եւ ստեղծել արդեն իրոք ազգային կառավարություն, որ կարողանա երկիրը գնա դեպի հզոր ապագա։ Եվ ամեն մի անդամ ներկայացնելով ազգային ժողովրդական բևեռը նրանք գաղափարակից են, այստեղ անձի հարց չի, բայց եթե որպես անձ ամեն մեկին գնահատականը տանք, նրանք ունեն եւ գիտական, եւ ինտելեկտ, եւ փորձառություն, դիվանագիտական կրթություն, պատմական կրթություն եւ բոլորը ունեն բոլոր ամեն հնարավորություններ, որ կարող եւ փաստերով մարդիկ ամեն օր տարիներ շարունակ մատուցել են հայ ժողովրդին իրենց հետազոտությունները, դրանք հսկայական աշխատանքներ են։ Անձնականը մի կողմ թողած, իրենց կյանքը մի կողմ թողած, այս նվիրյալ մարդիկ են, որոնք այո, մի օր իրենց սկզբունքներին չեն դավաճանել։ Ցավոք սրտի ինչ որ ասել են իրականություն է դարձել եւ ինչպես Լիլիան նշեց, մենք իրենց գաղափարների կողմնակից ենք, որովհետև իրանք միակն են, որ ունեն լուրջ ծրագիր երկիրը այսօր այս վիճակից հանելու համար։ Ժամանակավոր կառավարություն ասելով, որ դա անհրաժեշտ է, մենք չենք կարող մաքրել աղբը մեր մեջի, մեր երկրից, եթե մենք ժամանակավոր կառավարություն չձևավորենք, իսկ դրանք ովքեր կարող են ձևավորել, միայն ազգային մտածող մարդիկ, եթե ես չեմ ասում չկան բացի իրենցից, վստահ եմ շատ կան, բայց հարցը նրանում է, որ բոլորը պետք է միանան, համախմբվեն մի ամբրելայի, մի հովանու ներքո, որ կարողանան ավելի ուժ ստեղծել։ Այսօր Լիլիա, ես այսօր չէ, երեկ նայում էի Արարատ Միրզոյան, արտաքին գործերի նախարար, որը դիմավորում է Հնդկաստանի արտաքին գործերի նախարարին եւ վստահ եմ, որ այդ Արարատ Միրզոյանը ոչ հայոց պատմություն գիտի, ոչ էլ առավել եւս Հնդկաստանի։ Եվ այսինքն որ նայում ես, տեսնում ես մենք ինչ մակարդակի ենք հասել, ինչ որակազրկում է այսօր Հայաստանում տիրում այդ կառավարության շրջաներում եւ այլն։ Այսինքն ինչպես կարելի է մենք ունենանք ինչ-որ Արարատ Միրզոյան, որ ոչինչ չգիտի ու ոչ մեկ չկա Հայաստանում, ինչպես նշեցի։ Այսօր Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, ինքը ում ուզում գեներալի պաշտոն է տալիս եւ նշանակում է ԱԱԾ-ի տնօրեն, ում ուզում դեսպանի դիվանագետի տիտղոս է տալիս ուղարկում Ամերիկա որպես դեսպան, Ամերիկայի պես հզոր երկրում ներկայացնելով համար Հայաստանը, որ քանդի նաեւ Ամերիկա-Հայաստան հարաբերությունները, դեպուտատ առանց ունենալու ոչ կրթական, ոչ փորձառական, ոչինչ չունենալով, ոչ մակարդակ, տեսնում ենք ինչ է կատարում այժմ, եւ մինչեւ այսօր այժի ձեռք բերած, ասենք, ընդունված օրենքները վերջապես միայն իշա իրենց է գնում, ոչ մի դրական, ոչ մի պետականաշինական օրենքներ չեն, այսինքն փաստերը ինքը իրան արդեն ես ինքս քաղաքագետ չեմ եւ ոչ էլ մեկնաբան եմ, որ ես չեմ ուզում որ սխալ հասկանաք, որ ես եկել եմ մեկնաբանության, բայց փաստերը ես պարզապես մտահոգ հայ եմ, հայ մայր եմ, հայ կին եմ, որ անհանգստանում եմ հայրենիքի մեր բոլորի երեխաների եւ եկող սերունդի համար։ Այդ անհանգստությունն ու ցավն է, որ ես այսօր այստեղ եմ եւ շարունակում եմ պայքարել եւ պիտի պայքարեմ, որ կարողանա երկիրը կամ յուրաքանչյուր մի հայի մոտ, որ կարողանա զարթոնք արթնանալ, որտեղ պատերազմը ֆիզիկական դաշտից այսօր վերածվել է
Հայաստանում, մեր հայրենի երկրում, ու մենք վերածվել ենք հոգեբանական կռիվա մեր մեջ կատարվում, որոնք հիասթափված են, որոնք անտարբեր են, որոնք բացարձակ չեն մտածում, որոնք ծիծաղում են, բայց վերջապես դուք բոլորդ հայ եք, առավել եւս ովքեր որ ապրում են Հայաստանում, գտնվում են այդ ծանր պայմաններում եւ վերջապես այդ երկիրը կորցնելուց հետո մեզ հետ ինչա լինելու, լինի սփյուռքահայերի, լինի Հայաստանում ապրողի համար։ Ոնց ենք մենք պատկերացնում մեր կյանքը։ Ես ցավով եմ ուզում իհարկե միգուցե համատականներ չի կարելի տանել, բայց պիտի ասեմ, եթե ես չեմ ուզում ոչ մեկի վիրավորել, բայց երգահան, երգիչ, տաղանդավոր մարդ, երիտասարդ Երկիչի Հայկոյի մահը իհարկե բոլորիս համար շատ ծանր կորուստ էր, մենք բոլորս ցավում ենք, բայց թաղման արարողության ժամանակ 4000-ից ավել մարդ է հավաքվել, դա իհարկե ապացույց է, որ բոլորը նրան սիրում են եւ ցավում են եւ գնացել են իրենց հրաժեշտը տալու, բայց մենք 5000-ից ավել գերիներ ենք զոհեր ենք ունեցել եւ մեր գերիները մինչեւ հիմա պատասխան չկա խոշտանգված մարմինները գալիս են թե չէ 1000 հոգի 100 հոգի դուրս չեկավ իդեմս ներկա իշխանությունների որ պահանջեն այդ մեր գերիների ազատումը ոնց կարելի է հասկանալ այս տեսակ անտարբերություն կամ այսօր երկիրը կանգնած է կործանման առաջ մենք վաղը չգիտենք դառնում ենք թուրքական վիլայետ դառնում ենք ռուսական գուբերնիա ինչա կատարվում ներկայումս վերջապես ամբողջ երկիրը կանգնած է անտերության մատնված, այսպես ասած կարելի ասել, պետություն չունենք։ Նախագահը չկա, ես չգիտեմ իհարկե մենք նախագահ ունենք, պրեզիդենտ ունենք թե չունենք, վարչապետը Պաշտպանության նախարարը, կաթողիկոսը, որ արդեն 30 տարվա մեջ ես չեմ տեսել, որ ինքը զբաղվի իր ժողովրդի հոգևոր սնուցումով կամ տեր կանգնի վերջապես ինքն է համարվում հովիվը ամբողջ հայազգի, ոչինչ ամբողջ բոլորը եւ հոգևոր փաստորեն ներկայացուցիչը եւ քաղաքական բոլոր դեմքերը երկրը դուրս են եկել։ Ում է մնացել երկիրը։ Եվ դիմավորում ենք Հնդկաստանի արտաքին շատ կարևոր Իրանի ներկայացուցիչը եւ Հնդկաստանի ներկայացուցիչը, որոնք որ կարևոր մեզ համար նրանց ստրատեգիկ կարևոր բարեկամական, այսպես ասած, դեմքեր են մեր պետականության համար, նրանց դիմավորումը ով։ Ես մի փոքր նորից ուզում եմ խոսել ազգային ժողովրդական բևեռի մասին, Ժիրայր Սեֆիլյանը հաճախ է նշում, որ ռուսը մեր ձեռքերը կապում է, որպեսզի թուրքը մեզ մորթի։ Ինչքան է խոսքերը դաժան են, բայց փաստերը ցույց են տալի, որ այդպես է եղել 100 տարի առաջ եւ այդպես եղավ հիմա 1 տարի առաջ եւ դեռ շարունակվում է։ Շատ կուզեինք, որ իսկապես ռուսները մեզ հավատարիմ դաշնակիցներ լինեին, բայց մենք գիտակցում ենք եւ տեսնում ենք, որ դա այդպես չի, այսինքն խոսքը ռուս ժողովրդի մասին չի, այլ հենց իրենց կառավարության մասին է։ Այսինքն նրանց շահերը այսօր համընկնում են Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Հետևաբար մեր թշնամիների հետ, եթե նրա շահերը համընկնում են, նա չի կարող մեր դաշնակիցը լինել։ Եվ իսկապես մեր ձեռքերը կապում է, որ թուրքը մեզ մորթի։ Այսինքն այսօր մենք նույնիսկ այդ ընտրությունը չունենք ռուսական սապոգի, թե թուրքական յաթաղանի մենք հենց երկու բանի շնչահեղձ եղած այդ վիճակի մեջ ենք այսօր Ալիև, Էրդողան եւ Պուտին իրենք լրիվ առանձին իհարկե Նիկոլներ իրանց հետ ցավոք սրտի առանձին այսպես ասած կողմ են եւ կա այստեղ Հնդկաստան, Իրան, Վրաստան եւ Եվրոպա գործոնը, որ առանձին կողմ է, այսինքն մեզ համար, մեր երկրի շահերի համար բնականաբար երկրորդ տարբերակն է կարևոր, բայց այս ապիկար իշխանությունը բռնել է առաջի տարբերակի, այսինքն այդ ռուսը մեր թևերը կապի, որ թուրքը մեզ մորթի, այս ուղին են բռնել, մենք ուզում ենք այդ ուղին դուք կարողանաք պարզ տեսնել, սիրելի հայեր, դժվար չի շատ ձեր աչքի առաջ է տեսնել, որ այդ ուղին կլինի մեր կործանումը, իսկապես վերջնական կործանումը կլինի։ Դրա համար է, որ շատ են կարևորում ազգային ժողովրդական բևեռի
աջակցությունը բոլորի կողմից։ Այս մարդիկ երբեք իշխանություն չեն մարդիկ կան ինչ-որ շատ վատ բաներ են գրում, այսինքն այդ self PR-ի մասին է խոսքը, որ հաճախ եմ տեսնում հատկապես Facebook-ի վրա ինչ-որ, չգիտեմ, fake account-ներ, թե իրական account-ներ նշում են Քոչարյանի project է, Սերժի project է, Սորոսի project է, Կակեբեի project է, չէ, իրանք ոչ մեկի project չեն։ Դա ես հաստատ կարող եմ ասել եւ խնդրում եմ նման self-PR-ի միայն ազգային project են, գաղափարի project են, հայրենիքը փրկելու համար է իրանց project-ը միայն եւ ինչպես կարելի է նման կեղտերով լցնել այդ self-PR-ին հավատալ, երբ որ դուք ինքներդ ընդամենը նայեք իրենց անցած ճանապարհը, նրանք ոնց կարող են որևէ մեկի project լինել, երբ որ իշխանություն էլ չեն ունեցել երբեք։ Իսկ ինչու մենք ամեն ինչ չանենք որ հենց ազգայինները գան իշխանության։ Ի վերջո ազգային մտածող մարդն է, որ կարող է սիրտը ցավալ եւ մտածել երկրի ապագայի մասին, հայրենիքի ապագայի մասին, ձեր մասին, մեր մասին։ Ես ու Լիլիան այստեղ նորմալ ապրում ենք, մենք որևէ բանի խնդիր չունենք, բայց մենք ուր ենք այսօր այստեղ ենք։ Մենք ուր ենք ազգային ժողովրդական բևեռի, այսինքն ազգայինների կողքին ենք, որովհետեւ մեր հույսը իրենք են։ Կարող ենք ասել, ինչու ենք նեղություն քաշում, եկել ենք այսքան խոսում ենք, կոչեր ենք անում, ինչ ենք անում, շատերն էլ նույնիսկ ասում են, այդ նստել եք Ամերիկայում ձեր տեղը տակ ինչ են ասում, տակ տեղից է գալի ձայնը, ինձ համար ասենք սա զարթոնքի կոչ ես ուզում եմ ասել, որովհետև կապ չունի Հայաստանում եք ապրում, Հայաստանից դուրս ենք ապրում, աշխարհի որ ծայրում ենք ապրում, մեր հայրենիքը դա մեր ուժն է, մեր յուրաքանչյուրի ուժն է։ Եվ իհարկե Ամերիկայում ապրելով, բայց մենք միշտ էլ նեցուկ ենք կանգնել մեր Հայաստանին, մեր հայրենիքին, տարբեր ծրագրերով, տարբեր դրա մասին իհարկե էականը դա չի, բայց այն ցավն, անհանգստությունը մեր հայրենիքի նկատմամբ, որ փաստերը ինստինկտիան արդեն բերում է վատ ելքի, եթե մենք չարթնանանք, եթե մենք ոտքի չկանգնենք, եթե մեր մեջ չարթնանային ազգային մտածելակերպը, որ նեցուկ լինենք, ազգային ժողովրդական բևեռը մեր պետքը չունի, մենք իրենց պետքը եւ իրենց նման մտածող ազգային գաղափարների պետքություն ունենք, որ կարողանանք վերջապես ոտի կանգնել եւ մենք մեր իրավունքները պաշտպանենք մեր հայրենիքում։ Եվ ես վստահ եմ, ամեն մի հայի երազանքն է ունենալ հզոր հայրենիք, իրոք անկախ հայրենիք եւ հզոր հայրենիք։ Այսօր եթե մեր դաշնակից Պուտինը, չեմ ասում ժողովուրդը, մեզ չի թույլ տալիս, որ մենք հզորանանք, որ մենք ունենանք իսկապես անկախ հայրենիք, ուրեմն նորից ազգային ժողովրդական բևեռը դրա լուծումն էլ ունի, առաջարկում է բազմաբևեռ դաշնակցություն, այսինքն մենք կարող ենք ունենալ մի քանի դաշնակիցներ, որոնք կարող են մեզ օգնել ոտքի կանգնելու եւ սահմանների իմաստով, եւ ռազմական առումով, եւ ֆինանսական առումով պետություն շինելու, կառուցելու համար, այսինքն այդ ժամանակավոր կառավարությունը հենց նրա համար, որ վերջապես մենք ազգային պետության հիմքեր կարողանանք դնել, սիրելի ժողովուրդ, հիմք չկա, այնտեղ պետություն չկա, այնտեղ ինչ որ իշխանիկներ են իրանց երևակայած քանդելու վրա են աշխատում, պարգևավճարների վրա են աշխատում եւ դիկտատուրա են մցրել եւ ձեզ հասցրել են ահավոր աղքատության, մենք ուշադիր հետևում ենք ինչ է կատարվում հայրենիքում, չկա այնտեղ պետություն, փաստորեն մենք 30 տարի կորցրել ենք, հիմա 0-ից պետք է պետություն կառուցենք, բայց այս անգամ ավելի հզոր հիմքեր պետք է դրվի, իսկ դա կարող է լինել միայն ազգային պետության հիմքերի հիման վրա, որպեսզի եւ աշխարհն էլ մեզ նորմալ վերաբերվի, եւ ինքներս վերջապես մի օր երազած հայրենիք ունենանք, մենք միշտ ենք, ամեն մի հայ երազանքն է ունենա հզոր հայրենիք, ինչու չօգնենք իրար, ինչու միասին չլինենք այս հարցում, իդեպ back to Սփյուռք ես ուրիշ մի կարևոր բան ասեմ, մենք փաստորեն ավելի սփյուռքահայ ենք, որտեղ այստեղ ենք ավելի մեծացել, շատ երիտասարդ տարիքից ենք այստեղ եկել դեռ սովետական շրջանից եւ
երբ որ Հայաստանը անկախացավ, կամած անջրպետ մցվեց Սփյուռքի եւ հայրենիքի միջև, այսինքն այստեղի դրսի ապրող հայերը դարձան սփյուռքահայ, ներսիները մնացին որպես տեղացի, կարծես բնիկներ, չնայած մենք ծնողներն էլ մեր բնիկ երևանցիներ են։ Ինչ տեղի ունեցավ, այսինքն հատուկ մտածված նախկինները այնպիսի անջրպետ մցրեցին, որպիսի Սփյուռքը միայն կարողանա փողով մասնակցի, բայց ուրիշ հարցերով չկարողանա մասնակցել։ Ես հիմա Սփյուռքի հայերին եմ կոչանում։ Դա նորից ԿԳԲ-ի կրեմլյան ծրագիրներ, նույն ձևի, երբ որ 2021 թվականին, ասենք, բաժանվեց Հայաստանը Արևմտյան ու Արևելյան Հայաստանի, այդտեղ լեզվի հնչյունաբանության տարբերությունը դրվեց, որ մենք արևմտահայերենի եւ արևելահայերենի այդ լեզվի տարբերությամբ մենք կարողանար շփումը ամբողջ հայության դժվարանար։ Սա էլ մյուս ծրագիրն է ըստ ժամանակի, որ Սփյուռքահայ եւ Հայաստանը Այո, այսինքն իրանք ստեղծեցին համահայկական հիմնադրամը, բայց պարզվեց իրենց համար է, մինչև հիմա տենց էլ չիմացանք այդ գումարները ինչ եղավ, այդ 100 քանի միլիոնը, բայց ասածս հիմա ես ուզում եմ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին դիմել։ Ինչքանով դուք կարող եք հանգիստ լինել, հանգիստ նստել ձեր տանը եւ նայել իրադարձություններին, երբ որ ձեզ գործածում է այնտեղի կառավարություն կոչեցյալը, սկսած առաջի նախագահից մինչև վերջացրած այս ապիկարից, միայն թույլ է տալիս, որ դուք փողով մասնակցեք, ուրիշ ոչ մի բանով։ Նույնիսկ ներդրումներ էլ գնաք, ձեր գլխին անպայման մի բան սարքում են։ Գիտեք, շատերին գիտեմ, որ նման բանով անցել է, այլ չեմ ասում, ես էլ մեջը։ Դուք ինչպես կարող եք հանգիստ նստել եւ միայն ֆինանսապես օգնել, որպիսի ավելի քանդվի այդ երկիրը, քանման անդունդի եզրին է կանգնած, ինչքան կարող ենք լավ, մի հատ էլ Արցախի ընտանիք օգնել, մի հատ դպրոցի բան անել, ինչպես ամբողջ Արցախի համար ամբողջ Սփյուռքը օգնեց, այսօր տվեցին կազերիներին։ Հիմա նորից նստենք փողով օգնենք, որ այդ մնացածն էլ գնա կիսեն իրար մեջ Էրդողանը, Պուտինն ու Ալիևը, այսինքն պետքա դուք էլ որպես Հայաստանի պահանջատեր, սիրելի սփյուռքահայեր, նշանակություն չունի Ամերիկայի, Ֆրանսիայի, Ռուսաստանի, դուք էլ իրավունք ունեք, մենք մենակ կթանկով չենք, մենք մեր հայրենիքի համար ենք ապրում այստեղ։ Մենք ամեն ինչ անում պատրաստ ենք հայրենիքի համար, բայց բայց հայրենիքի հզորացման։ Այո, երբ որ ունենանք ազգային պետություն, արդեն ամեն մի սփյուռքի հայ իր ներդրումը առանց մտածելու աչքերը փակ կանի հզորացնելու Հայաստանը։ Ամբողջ Սփյուռքը կարող է մի հատ այդ փոքր Հայաստանը առանց նույնիսկ կողքից ուրիշ երկրներից ֆինանսական օգնություն լինելով հզորացնել մեր Հայաստանը։ Սա է նաև ազգային ժողովրդական բևեռի ուզած, այսինքն այդ ժամանակավոր կառավարություն հասկացողության մեջ այդ աղբը մաքրելուց հետո հիմքերը դրվում ազգային պետության եւ Սփյուռքը ինքն էլ է մասնակցում պետություն կառուցման գործողությանը, իսկ դա մեր երազած հայրենիքի մասին չի խոսքը։ Դրա համար սիրելի ժողովուրդ, այսօր միայն կարելի է ընդունել, որտեվ շատ ենք ուսումնասիրել ես եւ Լիլիան, շատ է, չեմ ասում չկան, իսկապես կան ազգային մտածելակերպ ունեցող մարդիկ շատ կան ամենտեղ, եթե չկան, ուրեմն մենք արդեն հայ չենք։ Եվ ասեմ, որ մենք այստեղ մեծ թիմ ունենք, որը հովանավորում է եւ աշխատում ենք միասին ի օգուտ, ի պաշտպան ազգային ժողովրդավարական բևեռի։ Ունենք շատ համախոհներ հայեր, որ ապրում են այստեղ եւ իրենք մասնակցում են եւ օժանդակում են ազգային ժողովրդական բևեռին, որտեղ հանձինս նրանց տեսնում են միակ ուժը։ Ես ավելացնեմ սփյուռքահայերին, իհարկե իմ խոսքը ուղղված է մեր Սփյուռքում գտնվող ավանդական կուսակցություններին, որոնք բազմիցս, ասենք թե երկար տարիներ իրենք ապրելով Հայաստանից դուրս, լինի Լիբանանում, լինի Իրանում, մինչև տեղափոխվել Ամերիկյան Միացյալ Նահանգներ, նրանք ամբողջ իրենց գիտակցական եւ կուսակցական ծրագրային շրջանակներում միշտ աշխատել են ազգային գաղափարների շուրջ։
Եվ Ամերիկայում էլ տեղափոխվելուց հետո տասնյակ տարիներ շարունակել են հայդատը առանձին պայքարել է ցեղասպանության ճանաչման հարցի շուրջ եւ մեծ հաջողությունների է հասել ամեն դեպս սենատում մինչև անգամ այսօր ներկա Բայդենը ընդունեց ցեղասպանությունը բայց ասելիքս ուրիշ էր ես պարզապես ուզում եմ ձեզ ասել դուք այստեղ 10 նամյակներ շարունակ հայ երիտասարդությանը կրթել եք զարգացվել եք ազգային մտածելակերպ մեր երեխաները հաճախել են Ալեք Ֆիլիպոս եւ նրանք էլ մասնակից են եղել այդ բոլոր ազգային միջոցառումների պարզապես ես հիմա զարմանում եմ եւ անհանգիստ եմ եւ չեմ կարողանում իհարկե հասկանալ ինչու է ձեր լռությունը ինչու է ձեր անտարբերությունը որ դուք ինքներդ մասնակից չեք լինում ազգային գաղափարը չեք հովանավորում, չեք կենտրոնանում։ Հայդատն է ջնջվում այս պահին, այսինքն ամբողջ պայքարը Սփյուռքի, որ մենք ցույցեր մասնակցել ենք միայն ապրիլյան 24-ի եւ դրանից զատ միակ ցույցը որ մասնակցել ենք ազգային ժողովրդական բևեռի ցույցերի համարը, բացարձակ մենք ուրիշ ցույցերի չենք մասնակցել, ինքներս որևէ կուսակցության երբեք չենք պատկանել, ազատ ենք եղել, բայց գաղափարախոսությունը հայդատի մեզ հոգեարացավ, որտեղ հայդատը մեզ համար շատ կարևոր է, պահանջատիրությունը մեր նախնիների, մեր պապերի, այսպես ասած, եւ պատկերացրեք այս ապիկար կառավարությունը այդ հարցը ուզում է փակել։ Ինչ է անելու հայդատը։ Ինչպես պետք է թույլ տա, ինչպես պիտի հանդուրժի, ինչպես պահանջատիրության, եթե հարցը փակվեց, այսինքն մենք հասել ենք այն վիճակի, մի կողմից փաստորեն Նիկոլ Կոչեցյալը փակում է ամբողջ ցեղասպանության հետ կապված հարցերը, պահանջատիրության հարցը, այս կողմից էլ Արցախը տվեց, Սյունիքն է տվել, Մեղրի միջանց կա տալիս, երկու կողմից փաստորեն ինչ որ մի անհատ իր խամաճիկների, նազիր վեզիրների, ինչ ասեմ, ինչ որ խմբակով եւ Սփյուռքի հարցն է վերջնական փակում, այսինքն մեր պայքարի եւ Հայաստանի ժողովրդի օդը ջուրը դուք կտրում եք եւ այսօր մարդիկ հանգիստ նստած են։ Բաքուն ջուրը չի մատակարարելու։ Այն դեպքում որ մենք կարող էինք այդ ժամանակ ջրի բոլոր կարծես Երևանը Հայաստանի մայրաքաղաքը չլինի։ Ցավալի է, շատ իսկապես ցավալի է, ես սա ամպագորգոր բառեր չեն, ոչ էլ բան են, բայց մենք չենք պատկերացնի, չէ, որ նման իրավիճակի առաջ կկանգնենք, մենք չենք պատկերացնի, որ այս տեսակ պատերազմ կլինի եւ մենք այսքան զոհեր կունենանք եւ զոհերից հետո էլ այսքան հողային կորուստներ կունենանք ու այսօր այսքան ստորացած ու նվաստացած մենք ինչ որ քայլում ենք, այսինքն այստեղ հա մենք խնդիր չունենք Ամերիկայում, բայց միևնույնն է որպես հայ այսքան ստորացած երբեք չեմ զգացել ինձ, ոչ ես, ոչ էլ վստահ եմ Լիլիան։ Մի խոսքով այն վիճակի է հասած ժողովուրդ, որ Լիլիայի ասած պես զարթոնքը շատ կարևոր է։ Դուք ինքներդ ուշադիր հետևեք ազգային ժողովրդական բևեռի ամբողջ օրը իրենք խոսում են, բացատրում են, իրենց ծրագրերի մասին են խոսում, թե ինչպես կարելի է փրկել հայրենիքը, բաներ, ինչու չենք ուզում տանք այդ հնարավորությունը այն մարդկանց, որ երբեք որևէ սխալ բան չեն արել։ Ոչ մի վատ բան իրենց, այսինքն ապրելակերպի մեջ նույնիսկ չեն կարել, բացի նվիրված լինելով ազգային գաղափարին, ազգային պետություն կերտելու գաղափարին, ինչու չպետք է մենք համախմբվենք նման մարդկանց շուրջը եւ իրենց այդ չանսը տանք փրկելու, հանելու այս ճահիճից մեր երկիրը։ Եվ վերջապես մենք ուրիշ ընտրություն էլ չունենք այսօր։ Միակ ազգային ժողովրդական բևեռն է, որ իր բոլոր ծրագրերով, բոլոր ելույթներով, բացատրություններով, փաստարկներով եւ այն ինչ որ ասել են արդեն կատարվել է եւ մենք չենք կարող, իրավունք չունենք թույլ տալ, որ վերջնական չարաբաստիկ
փաստաթուղթը ստորագրվի, որ հետո նոր վերջնական հավատանք ազգային ժողովրդական բևեռին։ Մենք պետք է նեցու կանգնենք, մենք պետք է միասնական լինենք։ Ես կոչ եմ անում բոլոր հայերին եւ Հայաստանում եւ Սփյուռքում, ցավոք սրտի ազգային ժողովրդական բևեռը ունի ազատ եթերային հնարավորություն, որ կարողանա բոլոր հեռուստակայաններով ազատ Թույլ չեն տալիս։ Նրանց հնարավորությունները այսօր համախմբվել դուրս գալով բոլոր նրանց միտինգներին։ Ֆինանսական հնարավորություններն են սահմանափակ, մեդիայի հնարավորություն չունեն, որտեվ կամ Սերժի Թիվինա կամ Քոչարյանինա կամ Նիկոլին, այսինքն անհարմար է վերջապես ժողովուրդ 21-րդ դարում ինձնես տպավորություն որ Հայաստան ինչ որ ադրբեջանական գավառի արդեն վերածվում։ Խնդրում ենք իսկապես, քանի որ մեր հաղորդումն էլ մոտեցավ իր ավարտին, այսինքն ոչ թե խնդրում ենք, այլ պարզապես դուք ամեն մեկը ձեր մեջ էլ պարտավորություն ունեցեք հանուն հայրենիքի ինչ որ մի բան անելու, ոչ թե ինչ որ մեկին օգնելու, որ չաշխատի, սոված չմնա, կարողանա իրեն հացի խնդիրը լուծել, այլ երկիրը կառուցելու, պետականություն շինելու վրա սկսեք մտածել, աշխատել։ Իրենք սոված չեն մնա, կամ էլ պետք է սոված մնան երևի թե որ ոտքի կանգնեն, որտեվ շուտով այդ վիճակն էլ կհասնի։ Գուցե դաժան բան եմ ասում, բայց իրականությունն եմ ասում։ Այսինքն պետականաշինության մասին սկսեք մտածել ժողովուրդ, թե Սփյուռքում, թե Հայաստանում եւ միավորվեք միայն միակ ազգային գաղափարի շուրջը, որոնք ազգային ժողովրդական բևեռն են։ Եվ սա մեր բոլորի վերջի հույսն է, որ մենք արժանապատիվ ապրենք մեր հայրենիքում, ստեղծենք հզոր, արժանապատիվ հայրենիք ոչ միայն մեր այս ներկա ժամանակները, մենք պիտի պարտավորենք մեր եկող սերունդների համար։ Մենք պիտի համախմբենք ազգային ժողովրդական բևերի շուրջ։ Եվ վերջի խոսքն է հատկապես մենք ունենք շատ հզոր մտածող, հրաշալի, գիտակից մարդիկ, միավորվեք, իրենք ձեր կարիքը շատ ունեն, միավորվեք ազգային ժողովրդական բևեռի հետ, ձեր գաղափարներով, ձեր որը ֆինանսով, որը տարբեր իր կարողություններով, որը ճիշտ խորհրդով, ճիշտ ուղի ցույց տալով, միավորվեք, որ կարողանանք մեր երկիրը փրկել այս վիճակից։ Շնորհակալություն այսօրվա զրույցի համար, Լիլիա։ Հաջողություն։